Մարգարը առաջ գոչված գամագոր է։ Ինչպես որ Նոյին միտիսեր ասված, մարդ իր ձնունդեն չար է, մարդուն սրտին խորուկները չար են։ Դժվարդ է մենք խրատներ ընդունին։ Մանավանդ խրատնը որ այսպես աս անդիմանական է, կիչ մը խիստ է, կիչ մը գարձր է, դիսիպլին գա անոր մեջը։ Թերուն դյուրին պիտի չընդունին։ Բայց կսե դու նագանչ մի թներ անոր, որդե պիտի արհամար է, պիտի չուս է։ Բայց կսե դու խրատ է, կանի հույսը կու ծերկտ է, կանի ժամանակ ունիս խրավելու, որպես անոր մահվան բատճար չտարնաս, որդե բայ ամիդը բատճարը ինչն է, որդե չեր խրատված, որդե երբեք երեխան խրատեինք ժամանակին, հաճախ որդե մենք կուզենք մեր երեխաներուն լավը, բոլոր ծնողները կուզեն իրենց երեխաներուն լավը, բայց լավ ուզելը երբեք չի նշանակեր չխրատես իրենք, անդարբեր ծկես իրենք, անհոգ ծկես իրենք, եւ ասել որ իրենք թող մեզան, իրենք թող ընդրություն ունենան։ Տեսեք հիշեցումներ են, եւ այսօրվա վիճակները ինչն են, այսօրվա բագասը ինչն է, Աստված ճանաչողության, Աստված գիտության, Աստծո երկյուղ ունենալու այդ խրատները, որպեսզի նույն այս կրկի մեջն է, որ գսե, արագած կրկի մեջ, մանուկը իր սկսած ճամբուն տածքին խրատ է, որ մեծնա ուշ կլա, խորքի մեջ, մենք չենք գիտեր ինչպես խրատել, որտեղ մենք կար խրատի պետք ունիք, կարիք ունիք։ Անոր ամարալի պրետ զնողներ, Աստուծո մեջ իմաստություն կխնդրենք, Աստուծո մեջ կխնդրենք, որ նախ ինք մեզ խրատե իր պատվիրաններով, լայն պլանք մեր ականչները իր խրատները լսելու, եմ որ մեր ու նաև այդ խրատներեն, այդ իմաստութերեն նաև մաս է պաժին հանելու հաջոր ծերունդին, մեր զավակներուն, որպես անոնց մահվան բատճար չլանք, անոնց մահվան գամագից չլանք, որդե պատասխանադու ենք, այնպես չէ, որ ծնողներ են, որոնք պարզապես զավակ ծնած են, մեքենաներ չեն, ինչպես ոյ մեկ մեքենա արդաթություն ունի, այլ ամեն մեկ զավակ որ գծնի, ծնողը պատասխանատու է այդ ծնած անձին համար։ Ուրեմն աղոթենք եւ Աստուծո մեջ խնդրենք, որ մեզ խրատե եւ այդ նույն խրատեն մենք կարենանք նաեւ քալիք սերունդին։ Քալիք սերունդը հոսե արդեն, Քալիք սերունդը մեր երեխաներն են, մեր զավակներն են։